Nasıl mahpursunuz Mensur? Evet can. Բա դուք որտեղ եք իմացաք, որ այսօր ծնունդս է։ Ոնց բան չի մարիք սահուրը կուչում լրված, որ իմանանք ով ծնվել է մերը, բա մեր մանկության հանգիրուս ծնունդը։ Բա չի իմանանք։ Համեցեք, նստեք, ուղղակի ծնունդը արդեն վերջացել է, ուտելու բան էլ չի մնացել։ Հոդրամա չենք եկի ցավը տանը, մեկ էլ էքսես ոտի վրա քեզ մեր շնորհավորենք, մեր համեր նվեր է տանքես ու իշնենք մարդը իրա կուչեք։ Նվեր? Հա, բոր, դե չէ լիշ ծնունդը առաջ նվեր, չէ? Սկզբից լոշտու առաջարկում էր գալստու կարնենք, ասում եմ լոշ ջան, գալստու կեր կոմիս կակրի կմաշ մի կետը ոչ մի հիշողություն, լոշտ են ասում արի դիսկ նվիրեք, խաղատումբա, ասում եմ ընգեր ջրե դիսկ էր կույրեք ամիս կլսի կմաշ մի դիսկը կետը ոչ մի հիշողություն, ես էլ ասում էր աղբուրանս նվեր պտի անենք, որ սաղ կյանք հիշի, ինչ նվեր? Որոշիկ ծնունդի տորով քեզ մոտ լավ տպենք։ Сожалению, день рождения только раз в году. Сожалению.